Մարալիկի 5-րդ վթարային շենքն այլևս որևէ մեկի կյանքին չի սպառնում, կառավարությունը խնդիր է լուծել եւ բնակիչներին տեղափոխել է նոր կառույց։ 5 բնակելի է շահագործվել, 50 ընտանիքի խնդիր է լուծվել։ Աշխատանքների իրականացման համար պետ բյուջեից 1 միլիարդ 500 միլիոն դրամ է հատկացվել։ 9 կիսակառույց կար, ամբողջը կառուցվելու էր միայն սոցիալական թաղամասի նպատակով, կարողացանք հասնել այն արդյունքին, որ տվյալ շենքերից 4-ը սեփականության իրավունքով տրվել են վթարային շենքի բնակիչներին։ Վտանգավոր շինությունից նոր բնակարաններ տեղափոխվածները, սակայն դժվարությամբ են հարմարվում նոր շենքում, բնակմակերեսների հետ կապված խնդիրներ ունեն։ Ուրեմն լավ է սարքեր տները դուք մնայք վթարային շենքի մեջ արդեն։ Հնարավոր է չէ։ Փոքրի հետո մոնոլիտի պահ պիտոնի ծմերը մենք ընդեղ պետենք վարըմ, լավ տակ էր։ Համիստեղ չի դենք էլ երկ գազը թանգծել է, ինչ պտի ենք ծմերը։ Հատկապես երեքսենյականոսների տերերն են խնդիրը բարձրացնում, ըստ նրանց նախկին վթարային շենքի իրենց բնակարանները եղել են առավել հարմարավետ ընդարձակ ու տակ։ Ես ինձ զաններ դրած, ես դիվանի միջածներ, եսի են մեզ սպառնիներ, գարդիոբները սենքեսի մի քիչ մսպանում սիրում չէ էլի։ Բնակմակերեսները պակասել են, սակայն դրանց հաշվին սենյակներ չեն ավելացել, ասում է Մարալիկի քաղաքապետ Արտակ Գևորքյանը։ Պետբյուջեից հատկացված միջոցներով հիմնանորոգվել են Մարալիկին խորհրդային շինարարների ջառանգություն մնացած կիսակառույցները, իսկ եղած հիմնական նախագծից շինարարը կտրուկ շեղվելու իրավունք չի ունեցել։ Պետք է ճարտարապետական նոր լուծումներ, որի արդյունքում նախագծողը պետք է ձևափոխություններ անել, որպեսզի կարողանար ստանալ այն բնակարանները, որոնք կոնստրուկտիվ ինչ-որ խնդիրներ չէին առաջացնի, շենքի սեյսմակայունության վրա չէին կարող ազդել։ Կարող է ինչ-որ փոքր 2-3 քառակուսիների տարբերություն առաջանալ, որը էական որևէ բարդություն չի առաջացնում։ Եվ ասել, թե գիտես, այսօր մենք բացասական շատ վատ տուն ենք ստացել, դա օրինաչափ չէ։ Այս նորակառույցներում բնակարաններ են ստացել նաև նրանք, ովքեր տարիներով չեն ապրել Մարալիկի 5-րդ շենքում, սակայն այդ հասցեում ունեն օրինական գրանցում։ Շատ փակ դռներ կան, որոնց բնակիչները բացակայում են հանրապետությունից։ Ամեն ինչը կարգավորվում է կառավարության որոշմամբ, շենքերը գտնվում են քաղաքաշինության նախարարության հաշվեքշռում, իրենց սեփականությունն են համարվում, և բաշխման հետ կապված գործընթացը կազմակերպվել է համապատասխան կառավարության որոշմամբ Շիրակի մարզպետարանի կողմից։ Երբ նրանք վերադառնան, կարող են վերցնել բանալիներն ու ապրել Մարալիկի իրենց նոր բնակարաններում։ Իսկ նախկին վթարային և յուրաքանչյուր պահի փլուզման ենթակա է, շինությունը դեռ սպասում է հստակ որոշման։ Երբ հաստատ թղթային ձևակերպումներն ավարտվեն, կքանդվի։ Արմենու Հիմինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։